Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր տաղավարում իմ հյուրը Հայաստան խմբակցության падգամավոր Գառնիկ Դանելյանն է։ Պարոն Դանելյան, շատ շնորհակալ եմ, որ հրավերս ընդունեցիք եւ գիտեմ, որ ճանապարհից այսպես հոգնած, կարելի ասել այսպես սպառված, բայց համենայն դեպս չմերժեցիք հրավերը, շնորհակալ եմ դրա համար։ Առջևում ընտրություններ են, պարոն Դանելյան, մի շարք հարցեր կան դրա հետ կապված։ Ռոբերտ Քոչարյանը, երկրորդ նախագահը, իր ասուլիսում հավանական համարեց, որ նախկին նույն ձևաչափով կմասնակցի ընտրությանը Հայաստան դաշինքի հետ, այսինքն էլի միասին է գնալու ընտրության։ Ինչ եք ասելու ընտրողներին, այս անգամ ո՞նց եք համոզելու։ Նախ եւս մեկ անգամ ուզում շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Մենք դաշնակցությունը որոշում ունի կայացրած, ըստ այդ որոշման նախապատվություն տալիս է ավելի մեծ ֆորմատներով ընտրության մասնակցելու եւ մենք Հայաստան դաշինքը, գիտեք, Հայաստան դաշինքի շրջանակներում աշխատել ենք արդեն 5 տարի աշխատում ենք եւ հիմա քննարկումներ ագնում ինչ ֆորմատով կլինի, ինչ դաշինքային ձևաչափով կլինի, առաջիկան պարզ կլինի։ Գալով ձեր հարցին, թե ինչ ենք ասելու մեր ընտրողներին, նախ այս ընթացքում կարծում եմ մեր ընտրողներն էլ տեսել են, որ մենք պայքարել ենք թե փողոցում, թե խորհրդարանում, ակտիվ ենք եղել, ճիշտ է, այդ նպատակներին չենք հասել որոշ մեր նպատակներին, դա կախված է, հիմա դուք իրավունք ունեք հարց տաք, որ պայքարել եք, ոնց է որ Նիկոլ Փաշինյանը հիմա իշխանության է, բայց դա չի նշանակում, որ այդ պայքարը անկարևոր է եղել, կարևոր է եղել այդ պայքարը, ցավոք չի հաջողվել այս ընթացքում հեռացնել իշխանությունից, դրա համար կա հազար ու մի պատճառ, բայց դրա մասին չեմ ուզում շատ խորանանք, ընտրողներին էլ պետք է ներկայանանք մեր ծրագրերով, մեր տեսլականով, նաև դրա մասին եւ նախագահ Քոչարյանն է խոսել եւ մենք առանձին падգամավորներս խոսել ենք դրա մասին, որ երկրում պետք է սոցիալական արդարություն լինի, հակակշռման եւ փոխզսպման մեխանիզմները պետք է աշխատեն, թե դատական համակարգում, թե այլ ինստիտուտներում, որտեղ որ խոսել է հակակոռուպցիոն մարմինների մասին, որ նաև ենթադրում ենք, որ նոր համանդրական փոփոխությունների հետ կապված պետք է նաև լիազորություններ տրվեն նաև ընդդիմության, անկախ նրանից ով կլինի ընդդիմություն, այսինքն երկրում այդ հակակշռման, փոխզսպման մեխանիզմների աշխատելը անչափ կարևոր է, նաև ես այցելելով տարբեր երկրներ տեսնում եմ ինչքան կարևոր է, որ մեկ միանձնյա որոշումներ չեն կայացվում եւ դա բավականին լուրջ նշանակություն է ունենում երկրների զարգացման հարցով։ Ու տարբեր բնագավառներում իհարկե ունենք մեր առաջարկները, սկսած դեմոգրաֆիական խնդիրներից, գյուղատնտեսությունից, տնտեսությունից, մշակույթից, կրթությունից, անվտանգությունից, այլ ոլորտներից եւ կարծում եմ, որ բավականին, այսպես ասած, թեժ ընտրապայքար է սպասվում, թեպետ մնացած բոլոր գործիքակազմերն էլ միջև ընտրությունները էլի հնարավոր է որ որոշակի զարգացումներ տեղի ունեն, բայց համենայն դեպս եթե բանը հասնի ընտրություններին, մենք բավականին ասելիք ունենք մեր ընտրողներին։ Ինչի համար եմ սա հարցնում։ Տեսեք, ասում եք դատական, իշխանության, բան, չէ, բարևարկություն նաև եւ այլն, բայց այդ մասով մի քիչ այնքան էլ չեք համոզի, որովհետեւ տեսեք, Հոիդան եղել է կոալիցիոն գործընկեր նախկին իշխանությունների հետ եւ մեր երկրում դատական իշխանության հարցերը եկեք անկեղծ ասենք էլի, այնպես չի որ լրիվ լուծված ա եղել։ Հա, այսպես ակնհայտ SMS-ով, չգիտեմ, սենց բան է ԲԴԽ նախագահ ազատել, այս ազդեցությունը այսպես ակնհայտ ցույց տալ, ակներև այդքան ցցուն վիճակով չի եղել, բայց այն որ Զանգովի արդարադատության հետ կապված մենք միշտ ունեցել ենք այդ ահազանգերը, այդպես է եղել նախկին իշխանությունների ժամանակ, որի ժամանակ Հոիդան կոալիցիա ա եղել։ Այդ թվում նաև Ռոբերտ Քոչարյանի իշխանավարման ժամանակ նույնպես եղել են այդ ահազանգերը։ Այսինքն ասել, որ մենք գալու ենք ու դատական իշխանությունը լրիվ իսկապես հենց անկախ դարձնենք եւ այլն, այս մասը հələ թողնենք մի կողմ, որտեվ այնքան համոզիչ չեք լինի, բայց իմ հարցը ուրիշ բանի մասին է։ Տեսեք, նախորդ ընտրություններում 2021-ի Ռոբերտ Քոչարյանը ընտրողներին ասեց, որ մենք կրելու ենք։ Չկրեց։
Այն ժամանակ հարցեր էր հնչում, ասում էին, բա պատերազմից հետո համենայն դեպս ՔՊ-ն ունի վարկանիշ, ինքը ասում էր, չէ, ՔՊ-ն չունի վարկանիշ, ունի ընդամենը 25-30% վարկանիշ, որը մենք մաշեցնելու ենք մինչև քոք։ Բայց այս տարիներին Փաշինյանը դուք sense փողոցային պայքար արեցիք, բայց ինքը ձեզ փողոցներում կարելի է ասել, այսպես մաշեցրեց, հյուծեց, ճանապարհեց տներով։ Հիմա ինչ եք դուք ասելու ընտրողներին, ասելու եք մեզ եւս մեկ շանս տվեք, մի 5 տարի գլորենք ազգային ժողովում, տենանք ինչա լինի։ Հիմա գամ նախ պիտի ձեր առաջին հարցին պատասխանեմ, հետո գամ երկրորդ հարցին։ Դատական համակարգը եթե նոր անկախ պետության սկզբնական ժամանակահատվածում խնդրահարույց դրվագներ ունեցել, դրա մասին երկրորդ կարծիք չկա։ Իհարկե դատական համակարգը այդ փայլուն վիճակում չի եղել, բայց մենք մոռանում ենք, որ դա պետության կայացման փուլն ա եղել եւ որևէ մի պետություն զերծ չի, որ հենց նոր անկախ ուրեմն հենց նոր անկախացել բոլոր խնդիրներն ու բոլոր քաղաքական կամք լինելու բոլոր խնդիրները լուծվել են։ Դուք չեք կարող համեմատել այս դատական համակարգը նախորդ դատական համակարգի հետ։ Ես կարող եմ համոզված ասել, եթե անգամ խնդիրներ եղել են, այդ խնդիրները այս աստիճանի երբեք չեն եղել եւ բնականաբար սա ենթադրել է, որ այս տարիների ընթացքում դատական համակարգը պետք է վերափոխվեր, որը տեղի չի ունեցել, չի կատարվել դա։ Դա միանշանակ է։ Ինչ վերաբերվում է ձեր հաջորդ հարցին, 21 թվականի ընտրություններին, իհարկե մենք գնացել ենք հաղթողի տրամաբանությամբ, հոգեբանությամբ, ներդրել ենք մեր ամբողջ կարողականությունը, ջանքերը, ուժը, եռանդը եւ այլը։ Հիմա չգիտեմ, ինչ որևէ մի կուսակցություն կամ որևէ քաղաքական ուժ գնում է իհարկե պայքարելու եւ հաղթելու, իսկ կա այդպիսի ուժ, որը որ քարոզարշավի ժամանակ ասում է ես գնում եմ պարտության։ Եթե դու գնում ես պարտության, ել ինչի համար ես մասնակցում։ Եթե դու չես գնում իշխանություն վերցնելու, քաղաքական կուսակցությունների հիմնական մոտիվացիան դա ամոթ բան չի, դա իշխանության ձգտելն է եւ գնացել ենք հենց իշխանությունը վերցնելու։ Մենք ստացել ենք բավականին լուրջ քվեներ, բայց դա չի բավարարել, որ մենք հասնենք իշխանափոխության։ Նաև այդ ընթացքում ես կարող եմ ավելի պարզ խոսենք, ակնկալիք ունենք, որ նաև մյուս քաղաքական ուժերը, եթե մենք մոտ 22% քվե ենք հավաքել, մյուս քաղաքական ուժերը շատ քվեներ կստանան եւ հնարավոր կլինի առաջիկայում, այո, միավորվելու պարագայում այս իշխանություններին ուղարկել տուն։ Բայց ես ցավով եմ ասում, իրապես ցավով եմ ասում, դա տեղի չունեցավ։ Հաջորդը նաև ո՞րն էր ակնկալիքը 21 թվականին էլ մենք ակնկալում էինք, որ մեր հայրենակիցները կգնան ընտրատեղամասեր եւ ընտրությանը շատ ակտիվ մասնակցություն կլինի։ Այդ ակտիվ մասնակցությունը ընտրություններին չեղավ։ Այն մարդիկ, որոնք հիասթափված էին եւ իշխանություններին մերժում էին, մեզ ինչ որ մի պահի չհաջողվեց այդ էլեկտորատը բերել ընտրատեղամասեր եւ քվեարկել։ Եվ հիմա էլ նորից էլ նույն խնդրի առջև ենք կանգնել, որ պետք է համոզենք մեր հայրենակիցներին, որոնք դժգոհում են, տեսեք ձեր տաղավար գալուց 15 տեղ հրապարակից մինչև ստե մարդիկ կանգնում են ինձ խնդրում են, որ ես որոշակի մեկնաբանություններ տամ, դժգոհ մարդիկ, իշխանություններին դեմ մարդիկ, դա ամենուր են, բայց ես ասում եմ մի բան կլինի, լավ կլինի, ինչ ես ասում, ինչ անելու, ասում եմ լավ կլինի, որ դուք ակտիվ մասնակցեք, լավ կլինի, որ դուք եւ փողոցային process-ներին ակտիվ մասնակցություն ունենաք։ Եվ եթե դուք փողոցային process-ներին չեք մասնակցում, գոնե թե ընտրություններին, լավ կլինի այն դեպքում, որ դուք մասնակցեք ընտրություններին։ Այսինքն մենակ բողոքելով տանը դիվանին նստած կներեք, բայց հարց չի լուծվում։ Եվ շատ կարևոր է, որ քաղաքացին իր քաղաքացիական պարտքը կատարի։ Օրինակ նորմալ երկրներում, որ նորմալ, ասինքն նոր զարգացածության առումով այնտեղ անգամ այն մարդիկ, որ ընտրություններին չեն մասնակցում, շատ ավելի հարկեր են տալիս, իրենք խնդիրներ են ունենում, խնդիրներ են ունենում, այսինքն իրավական դաշտում, ոչ թե անձնական դաշտում, բավականին մասնակցության ձևաչափ բավականին բարձր է։
Եվ դա հենց նպաստում է, որպեսզի այդ ինստիտուտները կայանան։ Եվ նաև ես վերջերս նաև իմ այցերի ժամանակ այդ հարցադրումները տվել եմ եւ 80% մասնակցություն եւ ավել մարդիկ անտեղն է գիտակցական աշճանն էլ է շատ ավելի բարձր, որ պետք է անպայման մասնակցես, որովհետեւ դա քաղաքացիական պարտքն է։ Այսինքն դուք համոզված եք եղել, որ կրելու եք իսկապես, ոչ թե ընտրողներին խաբել, ասել եք փշի եք արել, ասել եք կրելու ենք, բայց չեք կրել ու դրանով լեգիտիմացրել եք նաև Նիկոլ Փաշինյանի ընտրությունները, որովհետև կներեք 21 թվականին շատ էին Ռոբերտ Քոչարյանին ասում, որ մի մասնակցի ընտրությանը, որ երկու բևեռ էր ձևավորվում եւ դրանով ոնց որ Փաշինյանը անդադ նախկինների սխալը ճպցնելով, այսպես առաջ էր ավելի անցնում բոբո ձևավորելով։ Շատ կարևոր հարց եք տալիս, տեսեք, նախ 21 թվականի ընտրությունները, եթե Հայաստան դաշինք չմասնակցեր, մասնակցելու էր 24 ուժ, 25 ուժ մասնակցության հայտ է ներկայացրել։ Իսկ եթե Հայաստան դաշինքը չմասնակցեր, արդյոք որևէ մի եվրոպական երկիր կամ որևէ մի երկիր ասել որ եթե Հայաստան դաշինքը չի մասնակցում, ուրեմն ընտրությունները լեգիտիմ չեն։ Այդ ո՞րն է տրամաբանությունը, եթե Հայաստան դաշինքը չմասնակցեր, ընտրությունները անվավեր էին համարվելու։ Կա նման տրամաբանություն, չկա։ Ընդհանուր առմամբ ընդդիմադիրների ձայները հնարավոր էր ավելի ուրիշ ձև մոբիլիզացնել եւ ավելի կարող ես այլ ընդդիմադիր ուժի պարտադրել կամ կոչ անել, որ դու մի մասնակցի ընտրություններին։ Այսինքն չես կարող։ Եթե դուք ունեք ռեալ այդ տվյալներին տիրապետում եք, սոցհարցում եք անում, չէ՞ որ ընտրություններից առաջ ուժը պիտի հասկանա ինքը ինչքան ռեալ ձայներ ունի։ Սոցհարցումներով հասկանում էիր։ Իրական դաշտում նաև մենք մտել ենք պայքարի մեջ եւ ես անկեղծ եմ ասում, որ իմ մոտ ընտրություններից հետո մեծ հիասթափություն է առաջացել ընտրությունների արդյունքների վերաբերյալ։ Մենք կարծում ենք, որ շատ ավելին մասնակցություն կլինի, կրկնում եմ ընտրությունների մասնակցողների նաև տոկոսը ցածր էր եւ նաև իհարկե դու գնացել ես հաղթանակի հետևից։ Իսկ ինչ վերաբերում է մնացած քաղաքական ուժերին, կներեք, բայց որևէ մեկին չես կարող պարտադրել, որ մի մասնակցի, եթե անգամ մի քանի ուժեր չմասնակցեր, էլի ընտրությունները վավեր էին համարվելու։ Անգամ տեսեք Վրաստանում, որ շատ խոսում են, չէ՞ դրա մասին, մանդատները վայր դնելու եւ այլ եւ այլ։ Հա Վրաստանում մանդատները վայր դրեցին։ Հիմա Վրաստանի խորհրդարան չի գործում։ Գործում է այդ խորհրդարանի գործում։ Հարցը մանդատները վայր դնելու մասին չի, հարցը շանսերը ռեալ գնահատելու եւ ընտրապայքարը ճիշտ կազմակերպելու մեջ էր, որովհետեւ եթե նայեք, եթե 21 թվականին ընտրությունները հաջորդել էին պարտությանը եւ պատերազմին, այն ժամանակ ապաթիայի մթնոլորտը ամենաթեժ պիկի վրա էր, այն որ հազարավոր տղաներ տարել էին մսաղաց, ինչպես ընդդիմություններ ասում եւ դավաճանական քայլերով, չգիտեմ ինչ ծախել էր տարածքները եւ այլն, այս խոսույթի ներքո անգամ ձեր մոտ հարց չի առաջանում, եթե պարտությունից հետո մարդիկ գնացել ու Փաշինյանն են ընտրել, լավ այդ ո՞րն է մեր սխալը, որ ամեն դեպքում էլի գնացել Փաշինյանն են ընտրել։ Ու դուք նույն գետը երկրորդ անգամ եք։ Ինչպես տեղի ունեցան ընտրությունները։ Հիշում եք ինչպես տեղի ունեցան։ Խորհրդարանական այդ ժամանակվա խորհրդարանական ուժերը Նիկոլ Փաշինյանի հետ թուղթ ստորագրեցին, որով որ գնում էին նոր ընտրության։ Հիշում եք այդ պահը։ Այո, իհարկե։ Բա Հայաստան դաշինքը թե խորհրդարանում կար, արդեն իրենց մոտ պայմանավորվածություն կար, որ գնում են արտահերթ ընտրությունների։ Դա նաև արտախորհրդարանականների ճնշման ներքո է։ Ասում են արտախորհրդարանական ուժերը ճնշել են, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա եւ չմասնակցի ընտրություններին։ Հիմա Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվել է եւ մասնակցել է ընտրություններին։ Հրաժարական տվել է, որ պիտի գնար իր տուն, բայց հրաժարական տվել է արել է, որ պիտի ինքը տա ու գնա։ Տրամաբանությունը նա էր, որ նաև այդ թվում եթե հնարավոր լինի այնպես անել, որ Նիկոլ Փաշինյանը չմասնակցի ընտրություններին, շատ ավելի լավ կլինի։ Այսինքն դա պլան մաքսիմումն էր, որ ձգտել են որ այսինքն ընդդիմությունը տինենց աներ, որ Փաշինյանը չմասնակցեր։ Չէ, այդտեղ է իր ձախողումը։ Գիտեք, սենց ասեմ ձեզ, էլի, այն արհավիրքը, որ բերել էր մեր ժողովրդին, ճիշտ ու տրամաբանական։ Բարոյականության տեսանկյունից ճիշտ ու տրամաբանական կլիներ եւ այդ աղետների այդ վերջը ամեն տարի չէ կամ ամեն դարում չի, որ նման ողբերգական իրադարձություններ ա տեղի ունենում։ Եվ այդ
ողբերգական իրադարձության, նաև պատասխանատվության զգալի մասը նաև գործող իշխանությունն էր, բայց ամփոփելով թեման մի խոսքով ասեմ, էլի, որ նախ առաջինը Հայաստան դաշինքը մասնակցեր չմասնակցեր ընտրությունները որևէ մի երկիր չէր համարելու, որ ընտրությունները կայացած չեն, մեկ դա ես 100% ձեզ շմարտություն եմ ասում, երկրորդն էլ այն որ մենք գնացել ենք հաղթելու տրամաբանությամբ եւ ես ինքս էլ այդ ամեն ինչը մտածել եք որ այդպես է, բայց եզրակացությունը ո՞րն է դրանից, այսինքն եթե պարտությունից հետո գնացել Փաշինյանին են ընտրել, հիմա նույն գետը երկրորդ անգամ մտնում եք, ի՞նչն է փոխվում։ Հիմա մի քանի ամիս հետո լինելու են ընտրություններ, ճիշտ է, ժամկետը լրանում է լինելու են, ինչ եք առաջարկում, ձեր առաջարկը ո՞րն է, այսինքն եթե չի հաջողվել իշխանություններին հեռացնել, եթե այդ ընթացքում դու արել ես ամեն ինչ, քո առողջությունից սկսած, քու եւ քու ընկերների հալածանքներից սկսած, քու անձնական դաշտից սկսած, չգիտեմ ինչից վերջացրած, էլ հարազատ, բարեկամ, ընկեր եւ այլը տարբեր մարդիկ քրեական գործերով անցնում են, անազատության մեջ են, սենց են եւ այս պայքարի ընթացքում դու առաջնագծից եկել ես եւ հայտնվել ես այդ թողուբոհի մեջ։ Ես չգիտեմ, ասենք մեղադրանքը ո՞րն է։ Մենք ընդունում ենք, որ չի հաջողվել հեռացնել իշխանություններին, բայց այն որ մենք ամեն ինչ դրել ենք այդ ամեն ինչի մեջ, լավ մենք մեր մաշկի վրա զգացել ենք եւ նաեւ դա հանրության աչքի առաջ ա եղել։ Բա լավ կլիներ որ շատ ավելի շատ քաղաքական ուժեր ներգրաված լինեին, ծառերի տակից ծառերի հետևից չհետևեին, չգիտեմ, որոշակի առումով նաեւ ինչ որ վախետ ես չեմ ուզում մի անուններ տալ, բայց լավ կլիներ որ այդ process-ների մեջ շատ ավելի ակտիվ ու շատ ավելի վճռական մասնակցություն լիներ, ու դա կարևոր չի որ գիտեք ինչ կա, առաջնորդության բանի, նես որ վերմակը մեր վրա են քաշել, խնդիր չկա։ Ճիշտ է, մի քանի պայքար տեղի ունեցել, բայց նենց էլ չի որ մենք ինչ որ մի բան ասել ենք լավ, ասում եք որ դուք պայքարում եք, չի ստացվում, այդ դուք եք պայքարում, դրա համար չի ստացվում, եկեք պայքարեք։ Մենք կանգնենք ամենավերջի շարքերում, մենք ամենավերջի շարքերում էլ չլինենք։ Ոնց եք ուզում։ Ասեք նենց ան։ Պարոն Դանիելյան, տեսեք, հա, դուք ասում եք մենք տանջվել ենք, ջանք ենք ներդրել, չի ստացվել մեր մոտ։ Բա հիմա ինչի՞ եք էլի այդ բանը ձայնը ուզում։ Եթե դուք 5 տարի փորձել եք, չի ստացվել։ Ոնց որ դուք մի անիվի մեջ եք, այդ թափանիվի մեջ սենց պտտվում եք։ Իսկ գուցե ժամանակն է, որ ասեք, դե չի ստացվում, թող ուրիշները անեն։ Դա իրար հետ մի խառնեք։ Ինչ է նշանակում, եթե ինչ որ process-ներ, որ չի ստացվել հեռացնել իշխանությունը, այսինքն տրամաբանությունը ո՞րն է, այսինքն մենք որպես 135 տարվա կուսակցություն, որ պատերազմների թողուբոհով անցել է, շատ կարևոր դերակատարություն ա ունեցել նորանկախ պատմության մեջ եւ այդ 135 տարիների ընթացքում աշխարհասփյուր 40 ավելի երկրներում կառույցներ ունի, հայապահպան դերակատարում ունի, չգիտեմ, ազգային արժեքներ դավանող կուսակցություն ա, չգիտեմ, ազգային հերոսներից սկսած մինչեւ ուրեմն նույն բանով տվել այնպիսի մեծեր, որ չեմ ուզում շատ տենց բան անեմ, բայց ինչ անենք, մենք ասենք մենք որպես կուսակցություն մեր դռները կողպում ենք եւ այլ քաղաքական process, որ մենք մոտավորապես ասում եք մեր ազնիվ ցեղը գնա կորի, հա։ Չէ, եթե Հայաստանում կա մի քանի կուսակցություն, որը կայացած է եւ իր կայացած լինելը ապացուցվել է 135 տարվա մեջ, այդ քաղաքական ուժերից մեկը թող անհամեստ չնշի, դա Հայ-հեղափոխական դաշնակցությունն է, իր կառույցներով, հայաստանյան եւ աշխարհասփյուր կառույցներով, որը կրկնեմ կարևոր դերակատարություն ունի տարբեր հարցերի շուրջ աշխարհի տարբեր երկրներում, լուրջ գործոնա այդ երկրներում։ Լիբանանից, Մերձավոր Արևելքից սկսած մինչև դուք Սփյուռքում կարող եք ձեր դերակատարումը էլի անել։ Եվ Սփյուռքում եւ Հայաստանում։ Հայաստանի որպես կուսակցական կառույցել ամենակայացած կուսակցություններից մեկն է։ Բայց եթե այդ 135 տարվա հզոր կուսակցությանը չի հաջողվում, եթե չի հաջողվել Նիկոլ Փաշինյանին հեռացնել, դուք պետքա ձեր կուսակցության դռները կողպեք։ Ես ասում եմ, եթե դուք ասում եք ազգակործանը, Փաշինյանը կերել է մեր երկիր, անդունդի եզրին ենք նրա պատճառով, ու մենք տեսնում ենք, որ այդ բևեռների ձևավորման արդյունքում ինքը կրում է, այսինքն
ձեր մասնակցությամբ ինքը ունենում է բաներ, հա, այսպես պլետներ, այսպես ասած, մտրակներ է ինքը ունենում ու դրանով անդադ ընտրողներին կերակուրը սենց մատուցում է։ Գուցե հանուն հայրենիքի, հանուն այլընտրանքը որ, ասենք էլ ինքը խոսույթ չի ունենա։ Ինքը այդ պոպուլիստական բաները չի կարա ասի, նախկիններն են, թալանչիներն են, կերել են, հենա եղել են իշխանության։ Հիմա նույն ասենք խոսքի տարբեր բնագավառներում, սպորտի բնագավառում կամ մշակութային կյանքում կամ չգիտեմ լրագրության մեջ, ասեն օրինակ էս մի լրագրողը կամ էս մշակույթի գործիչը կամ էս մի սպորտսմենը ինքը խնդիրներ առաջացնում, ոնց որ տենց էլ բան արին, չէ, սենց մի բան կար, պիտի ասեմ, Հենրիկ Մխիթարյանը որ խաղում էր ազգային հավաքականում, ասում են դե Հենրիկ Մխիթարյանը խաղում իր շուքի ներքո էլ չեն բանանում, դե չեն կարողանում պասերով խաղան եւ այլը կար մի տենց հեսա հենոն գնաց արդեն հիվանդ երևակայությամբ մարդիկ, որոնք մտածում են Հենրիկ Մխիթարյանը գնաց ինչ որ մեկի տեղը բաներ անում, ինքն էլ լրացնում ինչ որ մեկը եղավ որ իր տեղը լրացրեց, այսինքն իր բացը լրացրեց, ուզում եմ ասեմ, եթե ինչ որ մեկը կա որ աճում է, ուզում է դերակատարություն ունենա, դաշտը բաց է, ոչ մեկի չեն կապում ձեռները, ասում գիտեք ինչ կա, դու քաղաքականությամբ չպետք է զբաղվես, ցանկացած մարդ ցանկացած անհատ իր տեղը վաստակում է, դու քո տեղը վաստակես, եթե դու այդ հորձանուտի մեջով չես անցնում, եթե այդ խնդիրների մեջով դու չես անցնում, եթե այդ ամեն ինչի մեջով դու չես անցնում, ու ասում ես ինչ որ մեկը գնա, որ ես գամ իր տեղը զբաղեցնեմ, կներեք դա հիմարություն է, ամեն մեկը, ամեն մի անհատ, կրկնում եմ, ամեն մի կուսակցություն, ամեն մի քաղաքական գործիչ պետք է իր տեղը վաստակի։ Հասկացա։ Քաղաքական առումով այո, մի տեսակ ճիշտ չի ասել ուժին գնատուն, բայց եթե դեպքերի դասավորվածությունը նայում ենք ու տեսնում ենք, որ տարիներ անցնում, մեր կյանքը ավելի վատթարանում է եւ բան չի փոխվում, գուցե պետքա ինչ-որ բան, ինչ-որ շտրիխներ, ինչ-որ բաներ փոխել։ Սերնդափոխություն քաղաքական դաշտում պիտի լինի այնուամենայնիվ։ Եթե դուք դեմ եք, ասում եք լավ չկա հələ այդ ուժը, մենք հələ որ մնանք։ Ես նոր սերնդի ներկայացուցիչ թե հին սերնդի։ Միջին, որպես տեղներում։ Հիմա ես ինձ համար ասեմ 3 տարի պատգամավոր եմ։ Ոչ մեկ ինձ չի խանգարել։ Ընդհակառակը ինչով կարեցել են ավակ սերնդի ներկայացուցիչները օգնել են եւ շնորհակալ եմ իմ ավակ սերնդի ընկերներից ինձ օգնելու համար։ Բայց շատ բաներ էլ կա, որ ես եմ պայքարել, ես եմ փորձել հասկանալ, ես եմ փորձել աճել, ես եմ փորձել փորփրել եւ հասկանալ խնդիրները որն է եւ ամեն մարդ իր վրա աշխատի հասկանալ որ դառնա որովհետեւ այնքան խնդիրները շատ են այնքան խնդիրները շատ են որ դու պետք է այդ ուղն ու ծուծով նվիրվես այդ գործին քու 24 ժամ պետք է աշխատես գործերը շատ են ես հասկանում եմ անավանդ մեր երկրում որտեղ մարտահրավերները շատ են բայց ինչու՞մն է խնդիրը ինձ հեչ հաճելի չի այս թեմաներով այսպես բան անել ընդդիմադիրներին անընդհատ այսպես անկյուն ոնց որ բերել եւ ասել ինչի սենց ստացվեց, բայց երբ որ մենք տեսնում ենք ազգային ժողովի ամբիոնից Արթուր Հովհաննիսյանը ՔՊ խմբակցության քարտուղարը կանգնում է ցես ամոթանք է տալիս, ասում է ընդդիմադիրները խաբել են ժողովրդին, ինչի չեք ելնում ասեք ժողովուրդ գետինը մտնենք, ձեզ խաբել են, բայց ու մի ելույթներից մեկի ժամանակ էլ ձեզ էր դիմում, ասում էր Գառնիկ Դանիելյանը էլ ասում էր ոսկեպարի եկեղեցին տալը ես եմ կանխել, ոնց որ ինքը Ռեմբոն է։ Հիմա իմ մոտ կարող է հարց առաջանալ, ինչի չապացուցեցիք, որ հա հենց լավ է ես Ռեմբոն եմ։ Տեսեք, նորից պետք է գանք այդ թեմային, թե այդ ազգային ժողովում տեղի ունեցող process-ները հասարակության մեծամասնության կողմից ոչ դրական վերաբերմունք են արժանանում։ Այսինքն բովանդակային քննարկումների պակաս կա, որովհետև այդ ամեն ինչի մեջ նաև այդ ամենաշատը ոնց որ
ճիշտ է, դիտումներով միգուցե ամենաշատը իրեր հրելն ու այդ ծեծ կրտուկն է բանան, ինտրիգների պակաս չկա, հա։ Հա, բայց ամեն դեպքում ես ցավում եմ, որ ազգային ժողովում այդ բովանդակային քննարկումը քիչ է, որ դրանից կշահի մեր քաղաքացին, այսինքն պարզ հասարակ մարդը պիտի իմանա, որ падգամավորը գնում է ազգային ժողով, օր ու գիշեր մտածում է ոնց անի, որ իր կյանքը բարելավի, անվտանգությունը բարելավի, սոցիալական վիճակը եւ այլն, իր խնդիրներով զբաղվի։ Իմիջիալս գլուխ չեմ գովում, ես հազարավոր դիմումներ եմ ստացել այս ընթացքում եւ մեծամասամբ փորձել եմ նաեւ օգտակար լինել մարդկանց։ Թեկում դրանք հազարավոր են։ Նաեւ գետնի վրա էլի։ Ինչ վերաբերվում է նրան ոսկեպարի եկեղեցու բանը, Կիրանցի եւ ոսկեպարի եկեղեցիների մասին էր խոսքը, ես մեկ անգամ եւս ուզում եմ ձեզ ասել։ Կիրանցի սահմանագծմանը ճակերտավոր գործընթացի ժամանակ, երբ որ կադաստրի վկայականները մոտ 100 կադաստրի վկայական կարին մոտ, գյուղացիներն էին տվել այդ վկայականները, երբ այդ օրերից մեկի օրը կմոռանամ, չեմ հիշում որորներ, ես առավոտյան գնում էի հերթական էլի գյուղ էի գնում, այցի այդ լարված վիճակներ, գնում էի, տեսա որ գյուղացիները դուրս են եկել ճանապարհի հատվածում էին, եւ ես երբ որ ինձ տեսան, ասին, տես չափագրողները ըստեղ են։ Պարոն Դանելյան, չափագրողները ստեղ են, տեսեք, էս ինչ են անում, խափեցին մեզ, կամուրջից այս կողմ հատվածը ասում են, որ անցնելու է Ադրբեջանի եւ այդտեղ Կիրանցի եկեղեցին էր։ Հիմա իմիջալոց ճանապարհի անմիջապես հարևանությանն է։ Ճանապարհն է, փշալարն է եւ բանը, ավելի շուտ փշալարն է, ճանապարհը եկեղեցին է։ Երբ որ արդեն այդտեղ գյուղացիները ընդվզեցին եւ այլ եւ մեկ ճանապարհ փակեցինք, սկսվեց այդ process-ները, բանը։ Այդ ընթացքում նաեւ Armenpress-ին հարցազրույց ա տվել կառավարությունը եւ ես, եթե պետքա, կարող եմ նաեւ ցիտել այդ հարցազրույցը ձեր տաղավարում, որ ինչ է այդ հարցու պատասխանը, ասում է ոսկեպարի եւ Կիրանցի հատվածում եկեղեցիների պահով կա, այո, այդ խնդիրը կա։ Այդ կառավարության տված բանն է։ Բացի այդ, իրենք եկել են այդ գյուղերը, փակ հանդիպում են ունեցել գյուղացիների հետ եւ այդ խնդրի մասին ասել են գյուղացիների, ես որտեղից գիտեմ, գյուղացիներն են բորբոքված նաեւ ասել, որ նմանատիպ խնդիրներ կա, որ հատվածում է լինելու, որտեղ է լինելու, հետո փակ քննարկում ա եղել ազգային ժողովում, ցավոք սրտի չեմ կարող դրա մանրամասները ասել, ես հարցեր եմ ուղղել, եկել է Արարատ Միրզոյանը, հատվածներով ասել եմ, ստեղ կարա խնդիրը լինի, ստեղ կարա պրոբլեմը լինի եւ այլ եւ այդ հարցերի պատասխանները չեմ ստացել։ Ընդհուպ միջև ամենաբարձր պաշտոնյա քարտեզը դրել եմ, հարցրել եմ, ցավոք սրտի այդ մարդու անուն չեմ կարող տալ։ Քարտեզի վրա ցույց եմ տվել, ասել եմ այս հատվածում, ասել է, այո, այդտեղ խնդիրներ կան։ Այսինքն ես հիմա այն բարոյականություն թույլ չի տալիս, որ այդ մարդկանց անունները տամ, որովհետեւ այդ մարդիկ ինձ են, ճիշտ չի լինի այդ անուն։ Ես հիմա այդ ամբողջ այս գործընթացի մեջ այդտեղ որտեղ եմ ես որն է իմ մեղքը, որ պայքարել եմ, որ դրա պատճառով լրջագույն առողջական խնդիրներ եմ ունեցել, որ չգիտեմ, 1 ամիս ավել ես, չգիտեմ, անկողին հասկացողություն չեմ իմացել ինչա։ Ծեծվել ենք, ջարդվել ենք եւ այլ։ Այսինքն հիմա հող տալով իրենք դարձան Ռեմբո, ես որ պայքարել եմ, ես տրամաբանություն չեմ կարող էլի հասկանալ։ Փոխանակ ասեն, այս երկրի կեսը տվել ենք, տարածքներ ենք տվել, խափել ենք, ասել ենք, մարդկանց կադաստրի վկայականները վերցրել ենք մարդկանց կադաստրի օրինական վկայականները, տվել ենք այդ տարածքները Ադրբեջանի։ Ծառերը, այգիները, չգիտեմ, արոտավայրերը տվել ենք։ Ասում են հող ենք ստանալու, հող ստացան, 2 տարվա մեջ 1 միլիմետր հող ստացել են, չեն ստացել։ Ասում են, էսա բանը բերքաբերումա սահմանազատումը լինելու, էսա ադրբեջանցիները գնալու են այդ տարածքներից, գնացին այդ տարածքներից։ Ես էլ այդ հարցը ձեզ եմ ուզում տալ, որպես ընդդիմություն։ Բա ինքը գնաց տավուշցիների խափեց։ Ինչի միջև այդ ինչ են ասում։ Ինքը ասաց ձեռս կկտրեմ չեմ տա։ Հենց որ Արարատ Միրզոյանին
նույն միջև այս process-ները սկսելը հարց էի տալիս եւ ես եւ իմ գործընկեր Քրիստինե Վարդանյանը, որ այդ տարածքներից հանձնում պատրաստում եք, ասում եք նավոդկա եք տալիս։ Բայց գիտենք, որ այդ գործընթացները գնում է։ Բայց ինչի չկանխեցիք։ Լավ, ասում ինչի չկանխեցիք։ Սիրելի Տիկին Ջեբեջյան ջան, դուք երևի գերագնահատում եք իմ հնարավորությունները կամ մենք դուրս ենք եկել պայքարի։ Եթե կարծում եք, որ դա մենակ ինձ վերաբերելի թեմա է, մեր հայրենակիցներին վերաբերելի թեմա չի, եւ բոլորին, բայց հատկապես ընդդիմությանը, դա նույնն է, ոնց որ մի քանի մարդ գնում է սահմանը պահելու, ասում են, բա ո՞չ սահմանը չպահեցիք։ Այսինքն ի՞նչ է նշանակում։ Մեղավորը կռիվ տվողն է, մեղավորը պայքարողն է եւ չմեղավորը, ասենց ասեմ, կամ անմեղը այն մարդիկ են, որ չեն պայքարում։ Միգուցե խնդիրն այն է, որ մենք էլի իմ մեջ եմ նայում, մեր մեջ ենք նայում, չեն կարողացել համոզենք, չեն կարողացել ավելին անենք, չեն կարողացել այս անենք, այն անենք, բայց մենք ոչ այդ խրամատը լքել ենք, ոչ թռել ենք, ոչ չգիտեմ ինչ ենք արել, ասենք պայքարել ենք եւ այս առումով, եթե գոնե նվազագույն բան կարողացել ենք կանխել, իմ կարծիքով կարողացել ենք կանխել, որովհետև այնտեղ որոշակի առումով նաև մեր այս ընդվզումը ասեմ, այլ գործընթացների խափանման պատճառ է դարձել, որովհետև այնտեղ էլի տարածքների հետ կապված հարց կար, որ քննարկվում էր, իմ տեղեկություններով նաև այդ պայքարն է որոշակի զսպիչ հանգամանք եղել եւ նաև ասել են, որ գիտեք ինչ, այստեղ այս պայքարը կա եւ այլը, որ այս էլ տանք մասշտաբներն ավելի է մեծանալու, մենք ավելի ենք խնդիրներ ունենալ եւ այլն։ Հա, տեսեք, ես լիովին համաձայն եմ, որ Փաշինյանը հայտարարում էր, ասում էր մեր սուվերեն տարածքները սակարկման ենթակա չեն, հետո մենք այս վերջերս էլ ջեպազրույցներում հարցում ենք, ասում ենք, լավ, բա ջերմուկից, բանից երբեք Սև լճից երբեք քշելու ադրբեջանցիները, ասում են դե կլինի սահմանազատում, սահմանագծում դրա արդյունքում པարզ կլինի, էլի, ասենք, հիմա սա սակարկում էր, թե սակարկում չէր։ Ձեզանից որպես ընդդիմություն, ձեր անձով, ձեր անձի մասին չի խոսքը, պարոն Դանիելյան ջան, մի նեղացեք, ընդդիմության մասին է խոսքը, չէ՞ որ ընդդիմությունը մանդատ է ստացել եւ ինքն էլ ունի լծակներ։ Ընդդիմությունը խոսքը դրա մասին է, ինչի չարվեց։ Սիրելի Տիկին Ջեբեջյան ջան, ընդդիմությունը ինչ լծակներ ունի, կարող եք ինձ ասել, ինչ լծակներ ունի։ Ազգային ժողովում այդ հանձնաժողովի նախագահների պաշտոնները բառից բուն իմաստով խլված են իշխանության, ասում եմ մենք դի որոշենք, փոխոսնակի պաշտոնն էլի խլված է, ուրիշ այդ հենց այդ իմ ասած հակակշռման փոխզսպման մեխանիզմները չկա, մի անձնյա դիկտատուրա է Հայաստանում եւ կամայական ցանկացած մարդու կարող են գործ կարել վրեն, տանել անազատության մեջ պահել։ Եվ հիմի այդ է նաև պատճառը հիմա, որ մեր ընկերները անազատության մեջ են։ Իգոր Սարգսյանը Գերագույն մարմնի անդամ, Արտուրը մեր Սարգսյան ազգային ժողովի падգամավոր, Սրբազան հայրը, Բագրատ Սրբազանը անազատության մեջ է, այլ մեր ընկերներ 18 արդարների գործով, այլ մեր ընկերներ հիմա անազատության մեջ են։ Հիմա գիտեք ինչ ասեմ ես, բա ոնց ձեզ չի հաջողում այդքանից հետո, ասենք դուք ասում եք, հա, դե Փաշինյանը ուժեղա անում է։ Ինչ վերաբերում է նաև նրան, որ կներեք, որ բանի ջերմուկի հատվածից, չէ՞, մենք այս ժամանակ ինչ ենք ասում։ Ասում ենք, որ ամբողջ երկայնքով պետք է այդ կոնտուրները որոշվեն, որովհետև սահմանագծման սահմանազատման գործընթացը բավականին երկար աշխատատար գործընթաց է, օրինակ Վրաստան-Հայաստան սահմանը 30 տարի գնում է, որովհետև ամեն մի թփի, ամեն մի բան, նաև ԵԱԿ կարգավորող նորմերով այն ենթակառուցվածքները, որոնք որ կարող են հետագայում խնդրու առարկա դառնալ, դա պետք է կողմերի միջև բանակցությունների բանի արդյունք։ Հիմա դուք որ միակողմանի զիջում է եւ ջերմուկի հատվածում, որ պետք է տեղի ուներ, առաջինը հենց այդ հատվածում պետք է սահմանազատում եւ սահմանագծում է, մինչ այսօրս չկա եւ ադրբեջանցիները ամրաշինական աշխատանքներ են կատարում։ Հիմա դուք որ գաք իշխանության, ինչ եք ասում ընտրողներին, դուք ադրբեջանցիներին ուժով, զորքով քշելու եք այդ Սև լճի ջերմուկի տարածքներից։ Պատերազմով
պետք չի վախեցնել մեր ժողովրդին, մեկ, բայց մենք տենց սետ չի, որ գիտեք ինչ, դա լուրջ չի էլի, որ ասես, որ Հայաստանը վաղը, չգիտեմ, պատերազմով կամ ուժով պետք է գնա հետ բերի, այսինքն կան բավականին գործիքակազմեր, որ պետք է այդ գործիքակազմերը կիրառվի նախ հենց Ադրբեջանի հետ բանակցությունների բանակցային փուլում պետք է այդ հարցը դրվի, նաև մեր գործընկերների միջազգային գործընկերներն պետք է անդադար դրա մասին խոսվի դրա մասին, ասի որ օկուպացրել են Հայաստանի սուվերեն տարածքները, իշխանությունը խոսում է դրա մասին։ Տարբերությունը դա է, որ իրենք ըստ էության հետամուտ չեն լինում մեր տարածքներին։ Հետամուտ լինում են, բայց ես այս վերջերս երբ չեմ տեսել, որ իրենք ինչ որ մի հատ բանակցային փուլում կամ միջազգային հարթակում ասեն, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները օկուպացված են։ Չկա նման խոսակցություն։ Նման բան չկա, նման խոսույթ չկա։ Գերիների հարցով ինչ է։ Գերիների հարցով էլի նույն վիճակն է, որ էլի ընդհակառակը անգամ միջազգային ատյաններում խոչընդոտում են տարբեր մեր նախաձեռնություններին, մոնիտորինգային խումբ ստեղծելու, միջազգային մոնիտորինգի խումբը պետք է գնա, տեղում հասկանա իրավիճակը, ԿՊԱ-ականները Ադրբեջանի պատվիրակության հետ ձեռի տված ամեն կերպ խոչընդոտում են այդ գործընթացներին։ ԿՊԱ-ականները ասում են գերիների դարդով տապակվող Գառնիկ Դանիելյանը թող մի հատ էլ գնա պիկետ անի Ռուսաստանի դեսպանատան դիմաց ու Պուտինից պահանջի մեր գերիների վերադարձը։ Ես գիտեք ինչ, այս հարցով էլ գիտեք ինչ շատ պրիմիտիվ մոտեցում է, հիմա իշխանությունները դրանով փաստում են, որ իրենք իշխանություն չեն, այսինքն մեր երկրի իշխանությունները ձեռները լվացել են եւ ասում են դե դուք մի բան արեք, ձեռները լվացել են, ասում են գնացեք մի բան արեք, այսինքն ո՞րն է դրա տրամաբանությունը, դու որպես իշխանություն բայլով ես, ով ես էլի, ով ուզում եմ հասկանամ իրանք ով են, ոչ գերիների հարց են բարձրացնում, ոչ մեր սուվերեն տարածքներից ադրբեջանցիների հեռացման հարց են, անդադ ասում են զիջումների մասին, չէ, անդադ այս հարցում զիջեցինք, այն հարցում զիջեցինք, մյուս հարցում զիջեցինք, եւ սա անլուրջ մոտեցում է եւ այս առումով ես անգամ կամք չեմ տեսնում իրենց։ Երևի մտածում են դուք Պուտինի հետ լավ եք, ձեր հարաբերությունները լավ է, դուք որ ասեք կարող է լսի։ Գիտեք ինչ, ես ներքին համոզմունք ունեմ, որ նոր իշխանությունների պարագայում գերիների հարցն էլ կլուծվի, որովհետև եթե դու քեզ համար գերխնդիր ես դարձնում քո հայրենակիցների վերադարձի հարցը, անպայման ես կարծում եմ, որ անպայման դրական արդյունք ես ունենա, բայց եթե դու անտարբեր ես մի բաներ ես խոսում ստեղ, որ նոր քրեական գործի հիմք է դառնում Ադրբեջանում, նույն Ռուբեն Վարդանյանի պարագայում, ինչ մասն է խոսքը։ Շատ լավ, այլ թեմաների անդրադառնանք, պարոն Դանիելյան, Արդարադատության նախարար Սրփուի Գալյանը ասում է Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Ես խնդրում եմ ձեզ մեր եթերում կարճ մի քանի նախադասությամբ իրեն համոզեք, բացատրեք, թե ինչու Հայաստանում քաղբանտարկյալներ կան։ Նախ քաղբանտարկյալների այդ 5 կետերը որ կան, չափորոշիչները որ կան, դա լիովին համապատասխանում են Հայաստանում հիմա այն մարդկանց, որոնք որ գտնվում են անազատության մեջ։ Այն որ նույն քրեական գործով, տեսեք, կա ԿՊ-ական քաղաքապետ, որ անցնում է, եւ կա ընդդիմադիր քաղաքապետ։ Իշխանական քաղաքապետը 1 օր անցկացրել է ԱԱԾ մեկուսարանում, բայց հիմա Վարդան Ղուկասյանը ԱԱԾ մեկուսարանում է եւ առողջական լրջագույն խնդիրներ ունի։ Նույնը Միքայել Սրբազանի, Բագրատ Սրբազանի, Մկրտիչ Սրբազանի պարագայում, Արշակ Սրբազանի պարագայում խափանման միջոցը Միքայել Սրբազանի փոխվեց, բայց դա էլ խափանման միջոց է ինտենսիվ կապ ունի։ Մի փոքր մխիթարանք է, բայց դա նույնը հենց ինտենսիվ խափանման։ Եթե նույն գործով կամ արդարացվում է այլ մեղադրյալ կամ առավելագույնը տուգանվում է Միքայել Սրբազանի
տարել եք ԱԱՑ մեկուսանում պահել եք, անգամ թուղթ էլ կա դատախազությունից, որ հանցակազմ չի պարունակում։ Եվ մի օր Նիկոլ Փաշինյանը վեր կացավ եւ որոշեց, որ հանցակազմ կա մեջը։ Կամ նույն Բագրատ Սրբազանի պարագայում, որ երբ որ մոնտաժվել են, ձայնագրությունները կեղծվել են, ամբողջ բովանդակությունը փոխվել է եւ այդ 18 արդարների գործով էլ այդ քրեական գործի այդ փուչիկը տրակել է։ Կամ նույնը նաև Սամվել Կարապետյանի գործով, չէ՞, մի նախադասության համար, եկեղեցուն պաշտպանության համար, ես նաև միջազգային գործընկերներին եմ սրա մասին ասել։ Ասել եմ, որ դուք ձեր երկրում օրինակ դուք քաղաքական գործիչ եք, կամ այլ մարդ, ասի, որ ես իմ ձևով կմասնակցեմ եկեղեցու պաշտպանությանը կամ նման, չէ՞, նման։ Ասել եմ, չէ, ես ինչ բառա, այդտեղ ո՞րն է աբեկչությունը։ Ես ասել եմ, որ այս պարագայում Սամվել Կարապետյանի մասին է խոսքը, որ ազգային բարեր արա, որ այսքան բան երկրի համար արած եւ այլ եւ այլ եւ այլ։ Ձայն բարբարո անապատի, այսինքն որ սա ամենաինտենսիվ խափանման միջոցն է կիրառվում։ Ոչ այլընտրանքային խափանման միջոց է կիրառվում, վարչական հսկողություն չի կիրառվում եւ այլ ամենաինտենսիվ, ամենադաժան ուրեմն պատժի մեթոդն է կիրառվում, ընդհանուր մարդկանց առողջական վիճակի վատ թարացման ուղղորդվող եւ այլ եւ այլ։ Այսինքն կալանքը ընտրվում է որպես պատժի միջոց։ Նույնը կարող եմ տասնյակ օրինակներ բերել լրագրողների հետ կապված, ասենք հետույք բառի համար մարդիկ գնացել են ճիշտ եք ասում, մեր գործընկեր Նարեկ Սամսոնյանի, հա, Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի հետ կապված։ Նույնը կարող եմ ասել նաև մեր որդեկորուց ծնողների հետ կապված, որ այսինքն իշխանական բլոգերը կարա ասի, որ բայրակթար ուտեն, թող կներեք այս արտահայտությանս համար արցախցիներին ամենա կեղտոտ արտահայտությունները ասեն, ամենաստոր բառերը ասեն եւ այլ եւ այլ եւ այլ ներազգային պարակտում մտցնեն, բայց այդ որդեկորուց ծնողը, որ մի հատ ասի այդ տղայս ինչ ես անում, այդ մարդը հայտնվի անազատության մեջ։ Բա էլ ինչ ապացույց ինչ եք բայց փոխարեն այն օպերը, այն ոստիկանը, որը խոշտանգում էր քաղաքացուն եւ տեսանյութերն եկան, այդ ոստիկանին կալանք չեն տվել փոխարենը։ Այսինքն Նարեկ Սամսոնյանին կարող է հետույք բառի համար տանեն կալանքի մարդուն այն վիճակում հասցնեն, որ անվասայլակով բերեն դատարան, բայց այդ խոշտանգողին, որը ակնհայտ տեսանյութում երևը թե ոնց էր բոքսում, այսպես ապտակում քաղաքացուն ճնշմամբ խոշտանգումով ուզում էր ցուցմունք կորցել, այդ մարդուն ուղարկել են տուն։ Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանը, լեգենդար հրամանատար, պատերազմի մասնակից, հրամանատար, իր որդիների հետ պատերազմներով թողով անցած, եղբորը կորցրած եւ այլը, ասենք հայրենիքի հերոսին տարել եք, հիմա անազատության մեջ եք պահում։ Պարզ չի համարեն, որովհետեւ դեմ այս իշխանություններին։ Այսինքն կամ վեհափարի եղբոր որդուն, այսինքն սա աբսուրդ է, չէ՞։ Աբսուրդ է։ Եկանք Բա էլ որ քաղբանտարկյալ չեն, ինչ են։ Այսինքն իրանց աջակիցը կարա ուղիղ եթերում ասի պետք է վեհափարի գլխին քարով տան, կներեք սատկացնեն, այս բառը ասի ու քրեական պատասխանատվության չենթարկվի։ Բայց մի նոր էլի քրեական գործեր են հարուցել հայ առաքելական Սուրբ եկեղեցու այլ սրբազանների, որոնք որ օրինական դաշտում իրանց վերապահված կանոնադրությամբ, կանոնական օրենքներով իրենց ծառայությունն են իրականացրել։ Այսինքն հիմի կարող է մի հոգևորականի կարգալույծ անելը, դա դիտվի որպես քրեորեն հետապնդելի արարք։ Հասկանում եք։ Պարզ է, պարոն Դանիելյան, իսկ եկեղեցու հետ կապված, տեսեք, ես եկեղեցու կեղծ պատարակներից մեկին մասնակցում էր մի, այսպես ասած, ուխտավոր, ճակերտավոր, որը լրատվամիջոցների հետ հարցազրույցում ասում էր, որ Ավազանի անունով այսպես դիմելով, որ կտրիչ Ներսիսյանը մանկապղծություն է արել, բարիգություն է արել, թալան է արել եւ այլն, ու մենք այդ նույն ուխտավորին, այդ ճակերտավոր տեսնում ենք Ռասիա Մոլի այդ առևտրականների ցույցում մարդը Խաչատուր Սուքեսյանի աշխատակիցն է։ Հիմա մենք չենք կարող սրանով կասկած հայտնել, որ թե
հասկանում եք, որ շրջանակի մարդկանց այսպես բերովի տարել են եկեղեցի, թե ոնց եք մտածում, իսկապես կա հանրային պահանջ կաթողիկոսին գահանքեց անելու, թե այդ զանգվածը ընդհանուր առմամբ բերովի է։ Ամենամեծ վստահելիություն ունեցող կառույցը դա Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին է, եւ հարցումներով, եւ մեր հանրության հետ շփումներով, շրջանակներով մենք ունենք պատվելի սրբազաններ, որոնք որ իրենք ոչ միայն մեր հարստություն են, այլ համամարտկային, որովհետև իրենք ինտելեկտով, իրենց անցած ճանապարհով, իրենց ամեն ինչով իրենք, չգիտեմ, բացառիկ կերպարներ են, բացառիկ նվիրյալներ են, ես գիտեմ ինչ հեղինակություն են իրենք վայելում եւ հիմա անազատության մեջ են այդ մարդիկ եւ գանք կաթողիկոսի թեմային, իհարկե կլինեն մարդիկ, որոնք որ չգիտեմ, հավան չեն կամ չեն սիրում, բայց դրանք քիչ տոկոս են կազմում։ Հայ ժողովրդի ճնշող մեծամասնությունը աջակցում է Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն եւ վեհապար Տիրոջը։ Բազմաթիվ անգամներ դա ապացուցել է։ Ինչ վերաբերվում է իրենց շուրջը հավաքված հոգեվորականներին, ես մի քանի անգամ նաև ազգային ժողովից հիշեցրել եմ Նիկոլ Փաշինյանի նախկինում իր հնչեցրած մեղադրանքները, վիրավորանքեր չէ, մեղադրանքները, թե ինչ գործով է։ Ինքը ասում է դե գալիս են իմ մոտ, սենց էր մոտավորապես տրամաբանությունը, գալիս են իմ մոտ, դե ես մեղքերի թողություն եմ տալիս, ճիշտ է, չի ասում, բայց տրամաբանությունը դրա մեջ է, էլի։ Ինքը ցանկացածի եւ այդ մարդիկ վերանորոգվում են, բարեփոխվում են, բոլոր մեղքերի թողություն տալիս է եւ այդ մարդիկ արդեն բարենորոգված մասնակցում են եկեղեցու մաքրման։ Նաեւ ես վերջերս եմ նաեւ այն ձայնագրությունները միացրեցի։ Այո, սկանդալային ձայնագրություն միացրեցի։ Որտեղ որ իրենց սատարող հոգեվորականը, որ հայտնի էր որպես նոր Հայաստան, նոր հայրապետ են շարժման ժամանակ, որ կազմակերպում էր այդ բոլոր ապօրինությունները, այդ մարդը նաև իրենց ուխտի երթ առաջնորդողներից մեկն էր, վերջի ուխտի երթը, եւ ինքը հարցազրույց է տալիս եւ ասում, որ Վազգեն Սարգսյանի սպանությունը դա հրաշք էր։ Ինչ որ տեղի ունեցել, դա Աստծո հրաշքն էր, որ սպանվեց ազգային ժողովում Վազգեն Սարգսյանը, իդեպ նաև այդ տեսանյութն էլ կա իմ մոտ, եթե ձեզ հետաքրքիր է, կարող եմ։ Ես հենց դա էի ուզում ասել, քանի որ դուք ազգային ժողովում այդ սկանդալային ձայնագրությունը միացրեցիք, բայց շատերի մոտ հանրության պարզ չէր, թե որ հոգևորականն է, որի սիրտը այսպես փառավորվել էր այդ ոճրագործությունից, ես կխնդրեմ, հա, կարճ այդ մասը միացնել տեսանյութի եւ ասեք, խնդրեմ հրապարակեք, թե քանի որ դա ձայնագրություններ, եթե տեսանյութը կա, ցույց տվեք եւ ասեք, թե որ հոգեվորականներ Վազգեն Սարգսյանի գնդակահարությունը համարում հրաշք։ Սա Կորյուն ազգանունը Առաքելյան, Կորյուն Առաքելյանն է, որը հայտնի է որպես իբր Հայր Կորյուն, կարգալույց հոգեվորական է, որը որ այս խոսքերը հնչեցրել է, իդեպ նաև ակտիվ մասնակցում է կեղծ պատարակներին, առաջնորդում է իրենց, չգիտեմ, ուխտի երթերը եւ ակտիվ հակաեկեղեցական արշավի ակտիվ մասնակիցներից է։ Ինքը ասել էր, որ Սուրբ Հոգի Մուրփոքի, չգիտեմ, ես ում ասում եմ, նա պիտի ընտրվի։ Առավոտյան արդեն ոչնչացրեց Սուրբ Հոգին իրեն։ Նույն պարլամենտում ոչնչացվեց եւ դա Աստծո հրաշքն է։ Պարզ է, պարոն Դանելյան, մի տեղեկություն տարածվեց, դրա հետ կապված կուզենամ դուք պարզաբանումներ մտցնեք, տեղեկություն տարածվեց, որ Միքայել Սրբազանը նամակ է փոխանցել Ռոբերտ Քոչարյանին, այդ նամակում եղել է մասնավորապես քաղաքական դաշտը միավորելու եւ ինքը առաջնորդելու մասին առաջարկ, բայց Ռոբերտ Քոչարյանը նամակը կարդացել է եւ որոշել է այն չհրապարակել։ Իսկապես ինչ տեղեկություններ դուք ունեք այդ նամակի մասին, եղել է նման նամակ թե չէ եւ այդպես վարվել է Քոչարյանը թե չէ։ Նախ մեզ նման նամակ չի փոխանցվել, ես երևի այն մարդկանցից եմ, որ երևի բարբերաբար այցելում եմ Միքայել Սրբազանին, հետաքրվում է իր առողջական վիճակով, նաև ուզում եմ անհամեստ թող չթվա, նաև
այն պայքարողներից եմ, որ նաև իր առողջական վիճակի հետ կապված նաև լուծվեց այդ խնդիրը, որովհետև երկար պայքարի արդյունքում նա հնարավորություն տրվեց վիրահատություն իրականացնելու, այլ խնդիրներով նույնպես մասնավորաբար իր կրոնական իրավունքների եւ այլն։ Այսինքն ինչի համար եմ ասում, որ պարբերաբար այցելում եմ շատ այսպես ասած ակնածանքով եմ վերաբերվում Միքայել Սրբազանին, թեպետ Միքայել Սրբազանը սենց ինձ ասում են, որ գիտեք ինչ, բա ձեզ, չգիտեմ, կոշտ քննադատության է ենթարկում եւ այլն, ասում եմ, ինչ կապ ունի այդ կոշտ քննադատությունը մեր վերաբերմունքի Սրբազան հոր նկատմամբ եւ սա մեր եւ ՔՊ-ի տարբերությունը ես սրա մասին նաև առիթ եմ ունեցել խոսելու, որ անգամ եթե կոշտ քննադատում էլ է, դու չպետք է վերաբերմունքը փոխես մարդու իրավունքների նկատմամբ սկսենք այդտեղ։ Նախ Սրբազան որպես եւ երկրորդը որպես մարդ առհասարակ։ Եվ որևէ մի նման բան Միքայել Սրբազանը ձեզ չի տվել նամակ։ Չի փոխանցրել եւ ես կարծում եմ մի կարեւոր բան կա։ Ինչա Միքայել Սրբազանը բան ունի ասելու, չի կարողանում ասի հարց եւ փաստաբանների միջոցով հնարավորություն ունի եւ падգամավորների միջոցով հնարավորություն ունի եւ իր այցելուների ով իրեն այցելում այդ հնարավորությունը ունի Միքայել Սրբազանը իրեն նաեւ տեսակցողների հետ կոմունիկացվելու եւ նաեւ իր ուղերձները փոխանցելու, այսինքն անհեթեթություն է, որ Միքայել Սրբազանը ինչ որ բան ունի ասելու բայց կաշկանդվում է ասի կամ հնարավորություն չունի ասի։ Այդ հնարավորությունը ունի եւ Միքայել Սրբազանը ինքն է որոշում։ Ինչ խոսա, ինչ ասի, եթե մի բան էլ ուզենա ասի, հաստատ կասի։ Ոչ մեկից չի կաշկանդվի։ Իսկ ձեզ չի ակնարկել, որ եկեք քաղաքական դաշտը միավորենք, ոչինչ ես կլինեմ թեկնածու կամ նման ցանկություն հայտնել է Միքայել Սրբազանը։ Ես ես մի բան էլ ասեմ, մենք անգամ այդ impeachment-ի գործընթացի շրջանակներում երբ որ թեկնածու էին առաջ երբ որ մենք ենք առաջարկել Միքայել այդում նաև մենք ենք առաջարկել Միքայել Սրբազանին եւ ինքը նամակ էլ հրապարակեց չգիտեմ բայց դա հետո Արա Զոհրաբյանը բացատրեց ասաց որ մենք այն ժամանակ սուղ ինֆորմացիա ունենք մենք մտածում ենք որ դա խայծ է եւ խնդիր կլինի եւ մենք հիմա մեր մեղավորությունը որն է այսինքն մենք եւ նախաձեռնողներից ենք եղել եւ այդ կոմունիկացիան եղել Սրբազանի հետ արգել ենք եւ այլ այսինքն մեղադրանքի բովանդակությունը չեմ կարողանում հասկանալ այսինքն մեզ մեղադրել ինչ որ process-ների մեջ ճիշտ չի առնվազն ճիշտ չի տեղին չի Սրբազանը ինչ որ հաշվարկների մեջ Սրբազանը Այսօր քաղաքական դաշտում շատ են ասում միավորվելու գաղափարը, չէ՞, միավորվենք, ես էլ եմ այդ ասում, միավորվենք, բայց քաղաքական դաշտում մենակ մեր միավորվելով չէ, պետք է այլ քաղաքական դերակատարներ ու մարդիկ էլ ուզեն, որ այդ միավորումը տեղի ունենա։ Առնվազն պետք է մնացած ուժերն էլ ուզեն, որ այդ միավորումը տեղի ունենա։ Այս առումով այսքան է ինչ որ արտառոց բան չունեմ ասելու, բայց ելի եմ կրկնում, էլի պետք չի պղտոր ջրում ձուկ որսալ, պետք չի մարդկանց անվանարկել, պետք չի անպատասխանատու հայտարարություններ անել եւ կրկնում եմ Միքայել Սրբազանը հնարավորություն ունի իր մտքերը եւ իր ցանկությունները ասելու, արտահայտելու, խոսելու եւ որևէ առումով Միքայել Սրբազանը այն մարդը չի, որ կաշկանդված լինի հաստատ։ Բայց ինչի են այդ լուրերը տարածում այդ նամակի հետ կապված։ Գիտեք, ուզում են փախարակել, հա, երևի։ Հիմա գիտեք ոնց է, շատացել է ոչ պատասխանատու հավաստի աղբյուրների, այսպես ասած, որին իսկ մեր հասարակության մեջ շատ կարևոր է, որ մարդը իր խոսքերի, իր գործերի համար պատասխանատու վերաբերմունք ունենա, էլի կրկնում եմ, նաև այն մեղադրանքները, որ գիտեք ինչ, ես չգիտեմ ով ում ինչ նամակներ է ուղարկում, իրապես չգիտեմ, անկեղծ չգիտեմ, բայց այն որ ինչ որ խանգարեն կամ խոչընդոտենք կամ որ խնդիրներ ստեղծենք, դա իրականությանը մեղմ ասած չի անպատասխանում։
Մենք արդարադատությունից խոսեցինք, այս հարցով կուզենամ ձեր մեկնաբանությունը լսել, ուրեմն Ալեն Սիմոնյանը իմացանք, որ դատի է տվել Ռոբերտ Քոչարյանին իր վերջին ասուլիսում հայտնած հետևյալ մտքի համար, մասնավորապես ասել էր, որ երբ որ փոխանցել էին, որ բանակի հետ կապված իր ծառայության հետ կապված ասել էր բարդակ է եղել բանակում եւ այլն Քոչարյանի իշխանության ժամանակ, Ռոբերտ Քոչարյանը արձագանքեց, ասեց այդպիսի լպրտուն մարդիկ չեն կարող նորմալ ծառայել, հենց այս արտահայտության համար ինչ եք կարծում հաշվի առնելով մեր դատական համակարգի, այսպես ասած, անկախ լինելը ճակերտավոր, Ալեն Սիմոնյանը կարող է հասնել նրան, որ Ռոբերտ Քոչարյանը ներողություն խնդրի իրենից եւ վճարի 1 միլիոն դրամ, ոնց որ պահանջում է։ Գիտեք ինչ, դուք շատ ճիշտ նշեցիք, դատական համակարգի հետ կապված լրջագույն խնդիրներ կա, մեր ժողովուրդը չի վստահում դատական համակարգին, որովհետև հենց իրենց, եթե գիտեք ինչ, սենց ասեմ, էլի ձեզ գործ ունենք դատավորների հետ, որոնք որ իշխանությունների սրտի դատավորներն են, եւ ով որ գնում է իրենց մոտ որոշումներ են տակում, որ այդ մարդը պիտի անպայման քրեակատարողական հիմնարկ գնա, պարզա որ մեծ, այսպես ասած, սպասումներ չկա, եթե մի ուժ կա, որ պիտի ներողություն խնդրի մեր ժողովրդից այսքան արհավիրքների, այսքան դժբախտությունների, այսքան անհաջողությունների, այսքան վիրավորանքների, որ մեր հայրենակիցների նկատմամբ հնչում են նաև արցախցիներին վիրավորելու հետ կապված բավականին շատ այդպիսի դրվագներ կան, կրկնում ներազգային պառակտման եւ այլն, դա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է։ Բայց Փաշինյանը խնդրել է, պարոն Դանիելյան, բայց դա այդ իր ներողությունը ում ցավինադարման եղել։ Գիտեք ինչ, կա ներողության երկու ձև կա, մեկը որ իրական զղջում է եւ այդ ներողությանը հաջորդում է հետևանք, այսինքն դու ներողություն ես խնդրում եւ այն հետևանքները, որի արդյունքում դու ներողություն ես խնդրում, այսինքն փորձում ես փոքրի շատ է այդ օրինակ բերել ես դժբախտություն, ասում ես ներողություն, դի հեռանաս։ Եթե մեծամասշտաբ նույն այն իրավիճակը որ կա հիմա, բայց եթե այդ քու ներողությունը ոչ անկեղծ է, ոչ ազնիվ է, ոչ ի սրտե է, սրտից չի բխում, այլ ստից ծնկի ես գալիս, լացում կամ գնում ես իբր հարգանքի տուրք մատուցում եռաբլուրում, ծնողներին ծեծելով, ջարդելով գերեզմանի վրայից հանում ես, կարմիր բերետավորներով կեղծ գնում ծնկի գալիս, իբր իշատակը հարգում ես, իբր ներողություն ես խնդրում, այդ ո՞րն է այդտեղ ճշմարտությունը։ Պարզ չի որ երկերեսանիություն է, կամ հայհոյանքի համար ներողություն ես խնդրում, գալիս նորից էլի քեզ պահում այնպես ինչպես միշտ մարդկանց վիրավորում, պիտակավորում, մեկապարանոց մեղադրանքներ ներկայացնում, էլի այդ լկտի բառապաշարով խոսում, բայց քու ներողություն քանի կոպեկի արժեք ունի։ Քանի կոպեկի արժեք ունի։ Պարզ է, ամփոփելով մեր այսօրվա զրույցը, պարոն Դանիելյան, առաջիկա ընտրություններում այդ ձեր կարծիքով, ձեր կանխատեսմամբ քանի տոկոս ձայն դուք կհավաքեք եւ ինչ եք կարծում, գոնե այս ընտրություններում պատկեր կփոխվի, թե էլի Փաշինյանը կվերընտրվի, էլի ձեզ այսպես ամեն ինչ sense մեղադրանքները կբարթի ձեր վրա, ձեր գրպանը կգցի բոլոր չարիքները, պատերազմի պարտություն եւ այլն ու հետագայի խնդիրները, եթե մենք Աստված մի արածցե ունենանք, վերջում էլ ձեզ էլ բորջուր լիզել կտա, էլ ԱԱԾ-ի պատվարները կլցնի, էլ մատ թափ կտա ու նման բաներ։ Մենք նման տեսարաններ կունենանք, թե կփոխվի պատկերը։ Եթե վստահ լիներ Նիկոլ Փաշինյանը, որ ժողովրդի վստահությունը ունի, այսօր 60-ից ավել քաղբանտարկյալ չեր ունենա Հայաստան, այսինքն քաղբանտարկյալ ունենում են այն պարագայում, երբ որ վախենում են, որ իշխանությունը կկորցնեն։ Նիկոլ Փաշինյանը այսօր չի
Նիկոլ Փաշինյանին չի վստահում ժողովրդի մեծամասնությունը։ Դա իմ գնահատականն է, նաև իմ շփումների արդյունքում դա ձևավորվել։ Այնպես չի, որ ինքը ձայներ չունի։ Սուտ կլինի, որ Քանի տոկոս ձայներ չունի։ Դժվարանում եմ տարբեր սոցիոլոգիական հարցումներով ասում են, որ մաքսիմումը ասում են, որ 20% ձայն ունի, մեկը ասում է 15% ձայն ունի։ Չգիտեմ, դժվարանում եմ ասել, որովհետև հիմա Հայաստանում անգամ մարդիկ վախենում են կարծիք արտահայտելուց։ Այսինքն դա այն պարագայում է, երբ որ տոտալ վախի մթնոլորտ կա։ Մարդիկ իրենց կարծիքը արտահայտելու խնդիր ունեն, որովհետև կարող է այդ հարցումների արդյունքում վախենում են, որ մի օր իրենց դուրը կծեծեն եւ ինքը խնդիրներ կունենա կամ իր հարազատները խնդիրներ կունենա։ Բայց ամեն դեպքում դա ակնհայտ է։ Ես ուրեմն գամ էլի սոցիոլոգիական հարցումներին եւ ինչա սոցիոլոգիան այս պահին տալիս։ Ըստ սոցիոլոգիական հարցումների եւ նաեւ ըստ մեր գնահատականների հավաքական ընդդիմությունը հնարավորություն կա իշխանություն ձևավորելու։ Այսինքն հավաքական ընդդիմադիր ձայները շատ են։ Շատ ավելի շատ են, քան Նիկոլ Փաշինյանի ձայները։ Այսօր ձևավորված ուժեր կան, ես կարծում եմ, որ նաև այս process-ները ընթանում են եւ կլինեն այդ մի քանի խոշոր բևեռները, եւ այդ բևեռները հնարավորություն ունեն իշխանության գալու կոալիցիոն կառավարություն ստեղծելու։ Ես կարծում եմ, որ մեկ ուժը չգիտեմ ինչ process-ներ կլինի հետագայում, ասենք 3 ամիս ժամանակ կա, 3-4 ամիս ժամանակ կա, բայց ամենայն դեպս այս պահի գնահատականով 50+ ձայն ոչ իշխանությունը ունի, իշխանությունը չունի, բայց ընդդիմությունը հաստատ մասնատված ունի։ Հաստատ մի քանի բլոկներով ունի այդ ձայները։ Նաև գետնի վրա է երևում։ Հիմա ինչ կլինի, ես կարծում եմ առաջիկայում մենք առաջին հերթին կարողանանք այնպես անենք, որ ընտրողները մեր հայրենակիցները գնան ընտրության, ակտիվ մասնակցեն ընտրություններին, մենք պիտի կարողանանք մեր հայրենակիցներին համոզել, որ եթե ուզում եք Նիկոլ Փաշինյանը հեռանա, անպայման պիտի ակտիվ մասնակցեք այդ ընտրություններին։ Ինչ տոկոսներ կա, ինձ թվում է ժամանակը ցույց կտա, բայց ես կարծում եմ, եթե մեր դաշինքի հետ կապված է, մենք այսօր տարբեր հարցումներով, նաև տարբեր մեր գիտեք, որ մարզային հանդիպումների շարք է սկսվել, արդեն մի քանի մարզերում հանդիպել ենք եւ ես կարող եմ ձեզ ասել, որ այդ պատկերս փոփիչ է։ Պատկերը շատ ոգևորիչ է, որովհետև անգամ այս վերջին հանդիպանը ես ներկա էի Աբովյան քաղաքում, դահլիճը լեփլեցուն էր, անգամ շատ մարդիկ չէին կարողանում ներս մտնել, այսինքն այդ առումով բավականին դրական է եւ ես կարծում եմ, որ առաջիկայում մեզ շատ կարևոր process-ների մենք ականատեսը կլինենք եւ պետք է անընդհատ աշխատենք մեր հայրենակիցների հետ, մեր ժողովրդի հետ, որպեսզի կարողանանք եւ իրենց վստահությունը շահել եւ կարողանանք իրենց համոզել եւ ի վերջո ինձ թվում է այդ process-ները էլ ավելի կթեժանան այս առաջիկա ամիսների ընթացքում եւ ես հույսով եմ եւ լավատեսությամբ եմ տրամադրված, որ ի վերջո մեզ կհաջողվի այս իշխանություններին հեռացնել եւ նորմալ պետություն կերտել, սխալներից դասեր քաղել, այնինչ որ եղել է եւ նոր որակի պետություն կառուցել։ Պարզ է։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, պարոն Դանիելյան։ Ես տեղեկացնեմ, որ Tribune-ը այս ընթացքում եւ այսուհետ եւս շարունակելու է ուշի ուշով հետևել ընտրական process-ներին, տեսնենք թե ով ավելի համոզիչ կլինի եւ արդյոք Փաշինյանին կհաջողվի այս պարգևատրումների ֆոնին հանրությանը համոզել, վստահեցնել, որ իսկապես դա իրենց արդար վարձատրությունն է պարզապես, ոչ թե այսպես ցոփ եւ շվայտ, այսպես շռայլություններ իրենց գրպանի մեջ ներդրված, արդյոք կհաջողվի Փաշինյանին համոզել,
թոշակառուներին 660,000, որ 10,000 դրամը իրենց 10,000 դրամով էլ թոշակը ավելացնեն, իրենք մեկը բան չեն կարողանալու անել, ավելի լավ է տան ԿՊ-ն ինքը այդ գումարները հասկանալ թե որտեղ ինչպես ներդնել, տեսնենք անդիմությանը կհաջողվի արդյոք իրենց թեզերը ավելի համոզիչ դարձնել, թե ոչ։ Առաջիկայում հետևենք եւ կհասկանանք, դուք անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին եւ Patreon-ի շնորհակալություն, որ դիտում եք, կհանդիպենք մյուս շաբաթ, ցտեսություն։